Փարիլի սիրելիներ, այսօր գիրագիտասն երկու ապրիլը Սուրբ Հարության դոնին հաջորդող նոր գիրագին է։ Այժմ դերունական աղոթքով կսկսենք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Ընդրենք Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Բողոս Քահանաբալթայանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, ամեն։ Ինչու ողջը մեր ազներում մեջ կփնտրեք։ Հոս չէ ան, հարություն արավ։ Հիսուս Քրիստոսի հրաշապար հարությունը եկեղեցու մեծակույն դոներեն է։ Եվ արդահայտումն է Աստուծո որդին դնորինական առաքելության ու մարդու փրկագործության նախախնամ խորհրդին։ Աստուծո որդին խաչին վրա իր մահվամբ եւ հարությամբ մարդը վերստին հավիտենական կյանք ունենալու իր կոչումին արժանացուց։ Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Հարության դոնեն մինչև հոգեկալուստի դոնը 50 օրերու շրջանը մեր հայրերը անվանած են հինունք։ Եվ այդ շաբաթները նվիրած են Քրիստոսի Սուրբ Հարությանը։ Այս ընթացքին բահքի օրեր նշանակված չեն։ Սուրբ Զատգվադոնին հաջորդող առաջին գիրագին կգոչվի նոր գիրագի կամ կրկնազատիկ։ Կրկնազատիկը խորհրդանշե ազատություն, հարություն եւ փրկություն։ Ան մեզի գրգին ազատություն տվավ, հարությամբ հավիտենական կյանք պիտի բարգեւե։ Եվ խաչին վրա իր Սուրբ Արյան հեղումով մեզ մաքրեց, սրբեց ու փրկության շնորին արժանացուց։ Քրիստոսով ամեն ինչ նորոգվեցավ եւ ամեն ինչ նոր եղավ։ Հայ եկեղեցին նոր գիրագի կամ գրկնազատի կոչե զադիգին հաջորդող գիրագին, որովհետեւ վերստին մեզ գիհիշեցնե Սուրբ Հարության դոնը ու անոր խորուրդը։ Հիսուս իր հարութենեն յետք մի քանի արիտներով երևացավ իր աշակերտներուն։ 8-րդ օրը աշակերտները հավաքված էին Վերնադան մեջ, ուր ներկա էր նաև Թովմաս Արաքյալը, որ հարութենեն յետք տակավին չեր տեսած Հիսուսին եւ չեր ուզեր հավատալ անոր հարության ավետիսին։ Մինչև զինք չտեսներ ու չշոշափեր Քրիստոսի մարմնին վրա խաչելության թողած հետքերը։ Երբ Հիսուս գրգին հայտնվեցավ իր աշակերտներուն, իր խոսքը ուղղելով Թովմասին ասավ. «Մատդ փեր, հոստիր եւ դես ցերքերս, փեր ցերք եւ թփցուր գողիս եւ անհավատ մի լար, այլ հավատացյալ»։ Թովմաս բարձրացան բացականչեց. «Դերս եւ Աստվածս»։ Հիսուս ասավ անոր. Զիս տեսնելուդ համար հավատացիր չէ, երանի անոնց, որոնք առանց զիս տեսնելու կհավատան։ Սուրբ Օգոստինոս կսե. Հավատ կնշանակե հավատալ փանիմը, որը չենք տեսներ, եւ այդ հավատքի հադուցումն է, որ գուտա այն, որուն կհավատանք։ Հետևաբար այսօր մեր հավատքի վերանորոգման դոնն է,
եւ մեր հավատքը պետք է զորացնենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշապար Սուրբ Հարության ավետիսով, գրգնա ավետիսով եւ նաեւ մենք մեզ Հիսուս Քրիստոսի հրաշապար հարության հույսով մեր մեջ զորացնենք այդ հույսը, որ մենք մեր մահեն յետ գնալ հարություն պիտի առնենք եւ պիտի ժառանգենք երկնքի արքայությունը։ Սիրելի հավատացյալներ, Հիսուս Քրիստոսի խաչելութենեն եւ մահեն հետո երեգոյան բարեպաշտ մարդիկ անոր մարմինի իջեցուցին խաչեն եւ թրին ժայրափոր նոր քերեսմանին մեջ, որուն մուտքը փակեցին մեծ քարովմը։ Երեք օրեր յետ յուղափեր գանայք քացին քերեսման խնգարգելու համար, բայց վախով ու զարմանքով դեսան, որ քերեսմանի մուտքի քարը հերացված էր, իսկ քերեսմանը թափուր էր։ Մինչ անոնք զարմանքով գնայեին, ահա երկու լուսազգեստ մարդիկ իրենց քով կանգնեցան եւ ասին. «Ինչու ողջը մեր ազներում մեջ կփնտրեք, հոս չէ ան, հարություն արավ»։ Հիսուսի հարության ավետիսը նույն հուսադրիչ եւ գենսադու լուրն է, որ գդարածվի մինչեւ այսօր աշխարի 4 կողմերը։ Հին գդագարանի զատկական քարը օրինակն է Հիսուս Քրիստոսին, մեր Տիրոջ Փրկչին։ Ահա քարն Աստուծո, որ գվերցնե աշխարի մեղքը, գսե Հովաննես Մկրտիչ իր մարգարեությամբ։ Թե Հիսուս Քրիստոս պիտի քանթե մեղքի գաբանքները, գանխադեսումներ դժողքի ու մահվան բարդության։ Աստծո որդին մեր մեղքերուն համար մերավ եւ իր Սուրբ Արյունով սրբեց մեր մեղքերը, որբեսի իր անունով հավիտենական կյանք ունենանք։ Ես եմ հարությունը եւ կյանքը, ան որ ինձի կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Ինչպես Աթամեն ծնածները բոլորն ալ կմեռնին, այնպես ալ Քրիստոսի ծնածները բոլորն ալ պիտի կենթանանան։ Մեր Փրկչի խաչելությամբ եւ հարությամբ կհաստատվի կյանքի եւ անմահության խաղապարը։ Բոլոր անոնք, որոնք Քրիստոսը գնդունին, որբես իրենց Փրկիչը եւ Տերը, օրմը իրենք ալ հարություն պիտի առնեն։ Փրկչին հետ հավիտենապես ապրելու համար երկնքի արքայության մեջ։ Քրիստոս հարություն առնելով մերելներեն իր հետ հարություն տվավ նաեւ մեր մեղքերուն ու մահվան մեջ ինգաց մեր փնությանը։ Այսօր գրգին անգամ Քրիստոս կխորդակե մահը եւ կխափանե ապականությունը։ Ո՞ւր է մահ քո խայթոցը, ո՞ւր է մահ քո հաղթանակը։ Քրիստոս հարյավ իմերելոց, մահվան պզ մահ կողյած եւ հարությամբ դյուրով մեզ ըզգյանս բարգելյած։ Սիրելի հավատացյալներ, թող մեր հարուսյալ Տիրոջ արադապաշխ բարգևներն ու շնորհները ըլլան բոլորիդ հետ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։
ասեն, «Էր երբեմն հորջամ ոչ էր որդին, գամ էր երբեմն հորջամ ոչ էր Սուրբ Հոգին, գամ թե ոչ էրից եղեն, գամ հայմե էութենը ասել լինել զորդին, ասուլ գամ Սուրբ Հոգին, եվ թե փոփոխելիք են գամ այլայլելիք, զայն բիսի նզովե գատուղիկ եր առակելական Սուրբ Եղերեք։ Փարավոր է Սուրբ, որ առաջ կան Զավիդյանս, երգիր բականելով Սրբ երրորդության և մի ասվածության, որ և որդվո և օգույն Սրբո, այժմ և միշտ և Ավիդյանս Ավիդենից ամեն։ Եվ ևս հաղությանս դեր աչեսում, Եվ Սավադով աչեսում եմ Սկեզ ընդոր ես Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և Ավիդյանս Ավիդենից ամեն։ Եվս վանս ամրացո ըզմեզ, Եվ աներգյու բայամ են այն չարեմ։ Հավասարյազ մեզ ընջշմարիդ երգր բակուսքով, Որ քոքվով և ճշմարտությամ կեզ երգիր բականեմ։ Վասնզի ամեն ասում երորդությանըդ, Վայել է պարգ իշխանություն և բադիվ, այժմ և միշտ և Ավիդյանս Ավիդենից օրդնյալ դեր մեր, Իսուս Քրիստոս, ամեն։
Համ փարցին քրունք հավիդենից եւ մցե թակավոր փարած։ Ո՞վ է թակավոր փարած։ Տերը զորությամբ իրո երկարոն ի բادرազմի։ Համ փարցե իշխան ըստուր սերիվե։ Համ փարցին քրունք հավիդենից եւ մցե թակավոր փարած։ Ո՞վ է թակավոր փարած։ Եւ ձեր զորությամբ։ Սա ինքն է թակավոր փարած։ Օրտնյալ եգելամանտիա, օրտնի փարցումս, օրտնյալ որ քալոցնես։ Ալելույա, ալելույա։ Գահաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանի գործունեությունեն։ Ինչպես հայտնեցինք, այսօր Սուրբ Հարության հաջորդող գիրագին է նոր գիրագի, որ նաև կգոչվի Գրկնազադիկ։ Հաստատված ավանդության համաձայն այսօր թեմիս Փարեխնամ առաջնորդ Բարձրաշնորհ Տեր-Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան Սուրբ Պատարագ պիտի մատուցե Նորթ Հալիվուդի հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ եւ պիտի ուղե իր պատգամը։ Եկեղեցվո հասցեն է 13.050 Վենովն փողոց, Նորթ Հալիվուդ։ Հայկական ոսկրածուծի հիմնարգի խնդրանքով եւ առաջնորդ սրբազան հորդը նորինումով այսօր թեմիս եկեղեցներում մեջ հատուկ աղոտ պիտի բարձրացվի բարեսիրական այս կազմակերպության հոգածությունը վայելող հիվանդներուն, ինչպես նաև անոր նվիրյալ ծառայողներուն հաջողության համար։ Հիմնարգի անդամներ եւ ծառայողներ Գարգմը եկեղեցներու շրջափակին մեջ տեղեկատվական քարոշչական աշխատանք պիտի դանին իրենց առաքելության մասին։ Գոչ կուղենք մեր հավատացյալ ժողովուրդին, որ աղոտկով մասնակից դառնան հայկական ոսկրածուծի հիմնարգի խնդրանքին հանձնված հիվանդներուն առողջության եւ աբակինման համար։ Թող Աստված վարձահատույց ըլլա այս առաքելության իրենց կամավոր մասնակցությունը բերող նվիրյալներուն։ Անցյալ գիրագի Սուրբ Հարության հրաշափար դոնին արիթով մեր թեմի բոլոր եկեղեցիներուն մեջ հանդիսավոր Սուրբ Պատարագ մատուցվեցավ։ Հոգևոր հայրերը հավատացյալներուն փոխանցեցին Քրիստոսի հրաշափար Սուրբ Հարության ավետիսը եւ վեր արին երկնավոր հոր կողմէ մարդուն շնորված մեծ բարգևներուն նոր կյանքի եւ փրկության հույսի պատգամները։ Առաջնորդ սրբազանը Սուրբ Պատարագ մատուցեց Էնսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո մեջ եւ փոխանցեց իր պատգամը։ Ներկային ամերիկյան խորհրդարանի անդամներեն եւ հայթադի բարեկամներեն Կոնգրեսմեն Բրետ Շերման, ազգային կենտրոնական վարչության անդամ Դիարխաժակ Տիկիջյան, ազգային վարչության ադենաբեր Դիար Վահե Հովագիմյան եւ մեծ թիվով հավատացյալներ։ Իր պատգամը սկսել է առաջնորդ սրբազանը, ներկա հավատացյալները ողջունեց այս հաղթանակի դոնին արիթով, հատկապես ողջունելով հայության իրավունքներու պաշտպաններեն կոնգրեսմեն Բրետ Շերմանը, որ եկած է մեր համայնքը շնորհավորելու այս դոնին արիթով, ապա անդրադարձավ դոնին խորհրդին ու պատգամին. Dear faithful, the resurrection of Christ, the core Christian faith stirs our hearts and souls once again with the inspiring and heartening promise of hope. Hope that suffering will give way to triumph and glory. The Easter message is one of victory and liberation. It is triumph of life over the bonds of sin and death, of good over the dark forces of evil, of love over the destructive emotion of hate, and of truth and righteousness over the thin veil of falsehood. The power and promise of the resurrection is ever so consequential this year as we commemorate the 100th anniversary of the Armenian Genocide. The path from the cross to the crown, from Golgotha to the right hand of the throne of God, was one of great suffering. Our Lord Jesus Christ, Son of God, was rejected, persecuted, mocked, spat on, struck, and with a crown of thorns upon his head, walked to Golgotha to be crucified. He was buried in a cave, laid in another man's tomb, as those who sought to put an end to his mission were deemed victorious.
his disciples were left distraught and defeated at the suffering their beloved teacher had endured. Behold, the veil of doubt was torn off, and the trumpet of victory was blown on Sunday morning when Christ rose from the dead, trampling down death by death and heralding the promise of everlasting life. Christ's opponents had in vain tried to silence him and put an end to his ministry, for the adversity and suffering they brought upon him was the fulfillment of prophecy. The disciples, who bore witness to the glorious vision of the risen Christ, took on a new life, one of revitalized faith and hope. Their path and mission was not an easy one. They endured persecution, torture, and death, strengthened and comforted by the Lord's promise that he who believes in me, though he may die, he shall live. They became martyrs for the faith and were rewarded with the crown of eternal blessedness. Պատարագի ավարտին ներկահավատացյալները սուրբ հաղորդություն ստացան, որ մեծ Սուրբ Հարության շարագանի երկեցողությամբ ժողովուրդը արձակվեցավ հաղթական հավատքի նոր հույսով վերանորոգված։ Հայաստանի ծառայելական եկեղեցու դոնացույցին համաձայն յուրաքանչյուր դաղավարդոնի հաջորդող օրը մերելոց հիշադակի օր է։ Մեր թեմիդարիներու ավանդության համաձայն այս տարի ևս Սուրբ Հարության դոնի մերելոց հիշադակի օրը հանդիսաբերությամբ առաջնորդ սրբազանին եւ մասնակցությամբ թեմի հոգեվորականաց թասուն 26 ապրիլի առավոտյուն Hollywood Hills-ի Forest Lawn քերեզմանադան մեջ դեղի ունեցավ հոգեհանքստյան արարողություն եւ անթաստան։ Նույն ժամուն հոգեհանքիս դեղի ունեցավ նաեւ Glendale-ի քերեզմանադան Church of Recessional Madran մեջ։ Հավատացյալներու մեծ բազմությունը ներկա էր հոգեհանքստյան արարողության, որոնք իրենց ննջեցյալ հարազատներուն ու բարեկամներուն հոգիներուն համար եկած էին աղոթք մատուցելու։ Առաջնորդ սրբազան հոր գլխավորությամբ հոգևորականաց թասը թափորով ուղվեցավ Hall of Liberty սրահը, ուր նախքան արարողությունը հոգեշնոր Դերբողոս Ափեղաթինգչյան բացադրեց օրվան խորուրդը եւ իմաստը։ Այնուհետև առաջնորդ սրբազան հոր նախակահությամբ տեղի ունեցավ հոգեհանքստյան արարողություն, որուն ընթացքին հիշվեցան մեր ազգի հին եւ նոր ծանոթ եւ անծանոթ ննչեցյալները։ Հոգեհանքստյան ավարտին հոգեվորականաց թասը ու ներկա բազմությունը թափորով ուղվեցան Թեբի փագ, ուր դեղի ունեցավ անթաստանի արարողություն եւ օրդնվեցան բոլոր ննչեցյալներուն քերեզմանները։ Օրվան արարողությունը վերջ կդավ հայրմերի եւ Գիլիգիայի երկեցողությամբ։ Ինչպես գիտեք, ցեղասպանության 100-ամյակին առիթով մեր քաղաքին մեջ եւս այս տարի նախատեսված են ոգեգոչական արարողություններ, հուշահանդեսներ եւ քարոշչական ցուցական այլ ծերնարկներ, որոնց մեջ շատեր ունին դեղական տարածք, իսկ մեկ քանին համակաղութային դարողություն։ Համակաղութային դարողությամբ ծերնարկներուն շարքին են հետեւյալները, որոնց համար գոչ կուղենք ժողովրդին խորներամ մասնակցության։ 3-7 14 ապրիլի երեկոյան ժամը 7:00-ին միջ եկեղեցական Ecumenical արարողություն դեղի պիտի ունենա Los Angeles-ի քաղաքամեջի Our Lady of Angels Գաթողիկե դաջարին մեջ հյուրընկալությամբ Գաթողիկե եկեղեցվո Los Angeles-ի առաջնորդ քերաշնոր Դեր Հոզե Արքեպիսկոպոս Գոմեզի, քաղաքավարությամբ Հայաստանյայց Արաքելական եկեղեցվո առաջնորդներուն Քերաշնոր Դեր Հովնան Արքեպիսկոպոս Տերդերյանի եւ Դեր Մուշե Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի մասնակցությամբ Հայ Գաթողիկե եկեղեցվո առաջնորդ Արիաբատիվ Դեր Միքայել եպիսկոպոս Մուրադյանի եւ Հայ Ավետարանական եկեղեցվո վերապատվելի
Հոսեփ Մաթոսյանի, ինչպես նաև միջեգեղեցական մարմիններու։ Գլխավոր փանախոսն է Լոս Անջելեսի քաղաքապետը Էրիկ Գարսեթի։ Ուխտավորները դաջար պետք է ըլլան ժամը 7:15-ին։ Հասցեն է 555 West Temple փողոց, Լոս Անջելես։ Փոխադրագարքերու և հարագից թասավորումներու համար կարելի է հերացայնել ձխական շրջաններու եկեղեցիներուն գրասենյակները։ Հինգշաբթի 23 ապրիլի երեկոյան ժամը 6:00-ին Սուրբ Պատարագ պիտի մատուցվի Սուրբ Խևոնթյանց տաճարին մեջ Բրբենք, մասնակցությամբ հայկական բոլոր հարամվանությանց հոգևոր առաջնորդներուն, միությանց ու գազմագերբությանց ներկայացուցիչներուն և հավատացյալ ժողովուրդին։ Սուրբ Պատարագը պիտի մատուցե թեմիս Փարեխնամ առաջնորդ Բարձրաշնորհ Տեր-Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան։ Ապրիլյան պատկան պիտի փոխանցե Քերաշնոր Տեր Հովնան Արքեպիսկոպոս Տերդերյան։ Սուրբ Պատարագին պիտի աղոթակցին Արիաբադիվ Տեր Միքայել Եպիսկոպոս Մուրադյան և վերաբադվելի Հովսեփ Մաթոսյան։ Սուրբ Խևոնթյանց տաճարին հասցեն է 33-25 North Glenox Boulevard, Burbank։ Ուրբաթ 24 ապրիլին ժամը 10-ին սկսյալ ժողովրդային երիտասարդական ցուցական քայլարշավ մտեղի պիտի ունենա քայլարշավ արդարության համար փնապանով։ Արդարության քայլարշավը կսկսի Հոլիվուդեն փոքրիկ Հայաստանի Սանսեթ և Ուիլսոն փողոցներու խաչմերուկեն մինչև թրքական Հիբադոսարան։ Շաբաթ 25 ապրիլին կեսօրվան ժամը 11:30-ին մինչև գեսորը յետք ժամը 3-ը համաժողովրդային հավաք տեղի պիտի ունենա Մոնտեբելոյի նահատակած հուշարձանին առջև։ Հասցեն է Բիկնել Փարկ 900 Via San Clemente Montebello։ Հարաչիգա գիրագի 26 ապրիլին երեկոյան ժամը 7-ին Գլենդեյլի Ալեքս սրահին մեջ տեղի պիտի ունենա հայկական մշակույթի և արվեստի նվիրված 100-ամյակի նշումի ծերնարկ գազմագերբությամբ Գլենդեյլի քաղաքապետության։ Ալեքս թեատրի հասցեն է 216 North Brand Boulevard, Glendale։ Հայկական ցեղասպանության 100-ամյակի նվիրված ծերնարկներու ձիրին մեջ ազգային առաջնորդարանի մշակութային դաստիարակչական հանձնախումբը հինգշաբթի 9 ապրիլին երեկոյան ժամը 7-ին ազգային առաջնորդարանի Դիքրան և Զարուհի Դերղազարյան սրահին մեջ հովանավորությամբ առաջնորդ սրբազանին կազմագերպած էր Ուիլյամ Սարոյանի մասին վավերագրական ժապավենի ցուցադրության երեկոմը։ Ժապավենը պատրաստած է Դիարփոլ Քալինյան, իսկ արդատրիչն է թուստրը դոկտոր Սյուզի Քալինյան։ Ժապավենը լուսարձակիտակ կբերե աշխարհահռչակ քրողին գյանքը մանկութենեն սկսյալ մինչև հռչակի դիրացումը։ Վերառնելով շուրջ 60 տարիներու վրա երկարող վաստակը, նկարագրային քիձերը, աշխարհընկալումն ու մտածումները։ Ինչպես ծանոթ է Ուիլյամ Սարոյանի քրագանության մեջ իր հայկական պատկանելիությունը միշտ ալդիրաբեդո դար եղած է, իսկ մարդկայնությունը կգազմե անոր քրագանության ամենեն հիմնական հատկանիշը, իր շոշափած բոլոր նյութերուն մեջ անոնք ըլլան հայության թե ամերիկյան կյանքեն վերցված։ Մոտավորապես 1 ժամ տևողությամբ ժապավենի ներկայացման մասնագից եղած են նույն ինքն Սարոյան, ինչպես նաև ֆիլմարվեստի աշխարհի նշանավոր աստղերեն Մայք Քաներս Գրիգոր Օհանյանը։ Երեգոն բացվեցավ Հայաստանի և Միացյալ Նահանգներու քայլերքներով, ողջույնի խոսք արդասանեց և հանդիսավարությունը կատարեց ազգային վարչության փոխ ադենաբեդ Դիարդիկրան Բաբիգյան, որ հագիրջ կերպով ներկայացուց Փոլ և Սյուզի Քալինյանները։ Ժապավենին ցուցադրում են իդ խոսք արին ժապավենին հեղինակն ու արդատրիչը, որոնք նաև պատասխանեցին ներկաներուն հարցումներուն։ Փակման խոսքը արդասանեց առաջնորդ սրբազանը, անքնահատեց ժապավենին հեղինակն ու արդատրիչը, որոնք նույն ինքն Ուիլյամ Սարոյանի իսկ խոսքերով ու մտածումներեն քաղվածքներով վերաբրեցուցած են մեծ քրողն ու հավատարիմ հայը։
Աննկատել դվավ, որ ժապավենին ընդմեջ են, Սարոյան արդեն ներգայացվեցավ իբրև մարդ, քրող, փիլիսոփա և մարդկային ապրումներով հորդող անձ։ Անքնահատեց Փոլ և Սյուզի Քալինյանները և հաջողություն մաղթեց անոնց մշակութանվեր աշխատանքին մեջ։ Առաջնորդ սրբազանը նաև հուշանվերներ հանցնեց հարկելի արվեստագետներուն, իսկ ներկա հանդիսականներուն նվեր դրվեցան ազգային առաջնորդարանի ՍԿՕՄ-ի ցեղասպանության 100-ամյակին առիթով լույս ընձայված որմաստեն օրինակներ, որոնք կգրեն հայ ժողովրդի վերաբրումը և գենսունակությունը թրվադող Սարոյանի պատմական խոսքը։ Նշենք, որ ժապավենը ցուցադրվեցավ նաև ազգային 3 երկրորդական վարժարաններում մեջ։ In the era of Steinbeck, Hemingway, Faulkner, Fitzgerald, and O'Neill, William Saroyan rose like Poseidon from the gloom of the 1930s depression and quickly ascended to the literary equivalent of a movie star, creating an army of irrepressible fictional characters who spoke of love, joy, and brotherhood in a time of unprecedented despair. In his own words, this is his story, which begins and ends in Fresno, California. Armenak Saroyan, born in Beatles in 1874, now in the year 1910, 36 years old, leaving a house, a little wooden house, apparently on a vineyard, apparently tracking it down somewhere near the town of Sang. I went to the library one day. It was a dull, dreary day early in the year, January or February, and nothing made very much sense to me in the world and in the human experience, and I was looking for something that might make sense. And I got a book down from the shelf in the library, and I opened it almost anywhere, and it was a story called The Bell by Guy de Maupassant. In 1934, at the age of 26, with the publication of his first book, The Daring Young Man on the Flying Trapeze, William Saroyan became an overnight literary sensation. The subject of this story is a penniless young writer who eventually succumbs to starvation and dies in San Francisco in the midst of the Great Depression. The author tells the story behind the writing of My Name is Aram. My own name was to have been Petros or Peter after my father's father, but when my father heard that his friend, Dr. William Stonehill, had died, he decided to put the name William and the second name, Stonehill, to me. And it's written down in the family Bible. I did quite a few things all at once, a play and a novel, and a group of related essays, so to say. And I'm very fond of those. But the works that count are the works that reach people. In 1943, another Book of the Month choice, The Human Comedy, a story about a family during World War II, was dedicated to his mother and won him the Academy Award for Best Writing Original Screen Story. Saroyan reads from The Human Comedy. Next, best of all, a freight train puffed and roared far away. Saroyan is never more full of emotion than when he recalls memories of his California childhood. His work is full of children. They appear in virtually every major book and are among his best-drawn characters. Having written a book for my daughter called Mama, I Love You, I felt that there should be a companion volume to be written for my son. And so we had the two books together, Papa, You're Crazy. I love Armenia and I love America and I belong to both, but I am only this, an inhabitant of the earth. So are you, whoever you are. My birthplace is California, but I couldn't forget Armenia. I should like to see any power of the world destroy this race, this small tribe of unimportant people whose history is ended, whose wars have all been fought and lost, whose structures have crumbled, whose literature is unread, whose music is unheard, whose prayers are no longer uttered. Ընտանիքի մեջ մենակ հայրենք խոսեի, որովհետև մեր մեծեր անխերեն չեր գիտեին։
Je por jesu tarekane, se kecik Oakland, California. Verat arçak, im cënut dikak, ndanikin, bor kapirer Fresno, California, jes mek par hajren qelkite. William Saroyan was born in Fresno, California on August 31st, 1908. On May 18th, 1981, he died at the age of 72, about a mile from where he was born. Everybody has got to die, he said, but I've always believed an exception would be made in my case. Now what? Տեղեկացուցած էինք, որ շաբաթ 4 ապրիլի երեկոյան մեր թեմի եկեղեցիները ապրեցան Սուրբ Հարության Դոնի Նախորիակի ուրախ մթնոլորտը, երբ ջրակալույցի Սուրբ Պադարակի արարողության ավարտին հավատացյալները ստացան Քրիստոսի Սուրբ Հարության ավետիսը և եկեղեցիներու խորանեն վարված մոմերով դուն վերադարձան լուսավորելու իրենց հարգերը։ Orange County-ի սրբոցքարասնից մանգանց եկեղեցվո ձխական համայնքին համար այդ օրը գրգնագի ուրախության օր էր, որովհետև առաջնորդ սրբազանը ջրակալույցի Սուրբ Պադարակը մատուցեց և ուղեց պատգամը, ապագա դարեց օրհնությունը եկեղեցվո գողքին վերջերս վերանորոգված հայոց ցեղասպանության նահատակներու հուշարձանին։ Եկեղեցական արարողութենեն ետք առաջնորդ սրբազանը թափորով առաջնորդը վեցավ եկեղեցվո փագը, ուր կանգնած է ցեղասպանության նահատակներուն նվիրված հուշարձանը։ Ցեղասպանության հարյուրամյակի նախորիագին եկեղեցվո հոգապարծությունը դեր և դիգին Բեդիկ և Մարո Ֆերմանյանի սրդապուխ նվիրատվությամբ վերանորոգության ենթարկա ձեր ձայն։ Առաջնորդ սրբազանը կատարեց անոր օրհնությունը։ Դեղի ունեցավ մոմավարություն։ Առաջնորդ սրբազանն ու նվիրատու ընտանիքը վարեցին առաջին մոմերը։ Արտասանվեցան հավուր բացշաճի խոսքեր։ Իրակորձվեցավ քեղարվեստական հայդակիրմը։ Հուշահանդեսին եզրափակիչ խոսքը արդասանեց առաջնորդ սրբազանը։ Ան կողունագություն հայտնեց, որ այս հուշարձանին վերանորոգությունն ու օրհնությունը գզուկատիպին ցեղասպանության հարյուրամյակի նախորիագին, երբ համայն հայությունը գոքեգոչ է իր նահատակները և գվերանորոգե վերաբրելու և բայքարի երթը շարունակելու ուխտը։ Արարողությունը ավարդին հասավ առաջնորդ սրբազանին օրհնության աղոթքով և Գիլիկիայի ու մեր հայրենիքի խմբերքումով։ Երեք շաբթի 7 ապրիլի հետ միջօրեին առաջնորդ սրբազանը ազգային առաջնորդարանին մեջ ընդունեց այցելությունը Դիար Ադրուշան Արմենյանի, որ 24 մարտին Հայաստանի արդակին գործոց նախարար Էդվարդ Նալբանդյանի հրամանակիրով նշանակված էր Լաս Վեգասի մեջ Հայաստանի բադվո հիբադոս։ Առաջնորդ սրբազանը շնորհավորեց Դիար Արմենյանը, որ նշանակում են ետք առաջին այցելությունը գուդար ազգային առաջնորդարան և հաջողություն մաղթեց անոր հայրենանվեր ծառայության նոր թաշտերուն մեջ։ Հանդիպումը նաև առիթ եղավ խորհրդակցելու քաղաքի Սուրբ Կարապետ եկեղեցվո ծխական համայնքի առօրյային վերաբերող հարցերու մասին։ Դիար Ադրուշան Արմենյան երկար դարիներու ծառայություն ունի մեր թեմին մեջ։ Ան Լաս Վեգասի հայ համայնքի նվիրյալ ծառայողներեն է։ Ան կարևոր աշխատանք տարած է Լաս Վեգասի մեր ծխական համայնքի վերագազմագերման և Սուրբ Կարապետ եկեղեցվո ծրագիրներու իրականացման մեջ։ Դիար Ադրուշան Արմենյան նաև աշխույժ աշխատանք կդանի հայկական միությանց և հայ թադի հետապնդման ձիրին մեջ։ Տեղեկացուցած էինք, որ Էնսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո վերջին արևակալի արարողությունը տեղի ունեցավ չորեքշաբթի 25 մարտի առավոտուն հավատացյալներու և Ֆերահյան ազգային վարժարանի 9-րդ, 10-րդ և 12-րդ կարգի աշակերտներու ներկայությամբ։ Դարիներու ավանդության համաձայն առաջնորդ սրբազանը հանդիսապետեց արարողության, որուն ավարդին
հոգևոր խորհրդածությամբ ներգաներուն ուղեց իր պատգամը, անհիշեցուց, որ արևակալի առաջին ժամերգության առիթովալ եղած էր այս եկեղեցվո հավատացյալներուն հետ և նշեց, որ մեծ Բաքի քառասնորյա շրջանը պահեցողության գողքին առիթ է վերադեսության ենթարկելու մեր առօրյա գենցաղը աղոթքով Աստծո հետ հաղորդվելու, մեր սրդերն ու հոգիները իրարու փանալու, նաև բարեկորձության, բարիխորհելու և բարիքորձելու շրջանը, որպեսի գարենանք մեր հոգևոր ճանապարհորդության մեջ հաջողության հասնիլ։ Արարողութենեն ետք սրպազան հայրը եկեղեցվո հոգևոր հովիվ, արժանապատիվ դերազմիկ քահանա Խաչատուրյան, հոգապարծուներն ու հավատացյալ ժողովուրդը ուղվեցան Տիգրանյան սրա, ավանդական ճաշկերույթով հյուրասիրվելու եկեղեցվո Դիգնաց միության կողմէ։ Առաջնորդ սրպազանը գադարեց սեղանի օրհնությունը։ Դիգնաց միության ադենաբեդուհի Դիգին Նենսի Բեդիրյան ողջույնի խոսք ուղեց ներկաներուն, նաև շնորհակալություն հայտնեց օրվան գլխավոր նվիրադու Տեր և Դիգին Դիգրան և Հուրի Բերբերյաններուն և Դիգին Արփինե Էսմերյանին։ Անշնորհակալության խոսք ուղեց նաև հոգևոր հովիվին և հոգապարծության իրենց զորակցության համար։ Ներկաները վայելեցին արվեստագիտուհի Սոսի Մարտիրոսյան Ավակյանի մեներկները, որոնց մեկը նվիրված էր ցեղասպանության 100-ամյակին։ Դեր հայրը արդասանեց սրդի խոսք, քնահադելով ծերնարգին գազմագերբիչներն ու մասնագիտները, ապա անհրավիրեց Ֆերահյան ազգային վարժարանի հայերենի թասադուներեն Դիգին Ազադուհի Ղազարյանը թասախոսելու ցեղասպանության 100-ամյակին առիթով։ Դիգին Ղազարյան սահիկներու ցուցադրության ընկերակցությամբ անդրադարձավ ցեղասպանության պատմական իրադարձություններուն և հայ ժողովրդի բահանչադիրության երթին։ Ցեղասպանություն չարտ եղեն բարերը։ Մեր ուղեղներուն և հոգիներուն մեջ հնչած են մեր ծնած օրերեն ի վեր։ Իսկ 100-ամյակի առիթով առավել սլաց կստացած են ամենուրեք այս և քալիք օրերուն։ Հոլորս լավ ընփռնած ենք այս բարերուն ահավորությունը և բավականալ ծանոթ ենք այս կարդեսին և նգարներուն իրենց ավերի ու կանդումի ճանապարհի մեջ են։ Այս քաղաքներուն մեջ 100 տարի առաջ ապրած են սեզմե յուրաքանչյուրին ընտանիք են մեկ կամ ավելի մասնիկներ։ Քալելով այս գարմիր քիձերուն վրա են, մենք այս պահուս կմիանանք անոնց արյունալի արշավին ու կլսենք անոնց մե ամեն մեկուն հարաչանքին ցայները։ Ադենին շեն ու ծաղկած այս նահանգները այսօր գրաված են մեր մշտենչանական թշնամիին թուրքին կողմէ, որ դագավին կհամարի մեր ժել իր անմարդկային արարքը երկրակունցի վրա առաջին գադարված ցեղասպանությունը 20-րդ թարու դարերքին մեջ արձանագրված, որում մասին գրեցին թեսպանները, կառավարական բարձրաստիճան պաշտոնյաները, ներկայացուցիչներ, միսիոնարներ։ Անոնց մե ցեղասպանության օրերուն Թուրքիո մեջ գտնվող Ամերիկայի թեսպանին Հենրի Մորգենթաուի նամակը կգարթանք, ուր զայն գորակ է ցեղի մը ոչնչման արշավը։ Երկար է ցանգը ցեղասպանության ոճիրը հաստատող օդար պատտապաններու, մտավորականներու, բազմաթիվ միսիոնարներու և քաղաքական թեմքերու, որոնք ժամանակին դեղեկացուցին իրենց պատասխանատուները, բայց գիտենք, որ այդ օգնության աղերսները շատ ալդեղ չհասան։ Անոնց ցայները անդրադարձ չգտան, անոնց խնդրանքները անպատասխան մնացին։ Նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին կաթողիկոս իր հղած գոնթագով կհաստատե ցեղասպանության ու մարդկային իրավանց հրճագակրերը հստակորեն գշեշտեն, որ ցեղասպանությունը ոճիր է մարդկության թեմ։ Եվ հետևաբար ցեղասպանը ըլլա անհատ գազմագերբություն թե պետություն պետք է ներկայանա միջազգային արդարության ադյանին։ Եվ գավելցնե, միջազգային օրենքը նաև գշեշտ է, թե ցեղասպանության ճանաչումը գենթաթրե
հադուցում։ Այսօր մենք կբահանչենք, որ աշխարի բոլոր ասկերը ընդունին մեր ցեղասպանությունը եւ ներծուկ կանգնին մեր արդարթադին։ Գագնգալենք բոլոր բեդություններեն, բոլոր կառավարություններու ղեկավարներեն, որ կորձակցին մեզի եւ ցեր կերգարեն մեր թադի լուծման ու բահանչներու իրականացման։ Նորին Սուրբ Օծություն Արամ Գաթողոս Թարցյալ իր գոնթագի մեջ կշեշտե. Հայ թադը յուրաքանչյուր հայուն եւ ամբողջ հայության թատն է, մեր նահատակներուն թատն է, մեր ապակա սերունդներուն թատն է։ Արդ յուրաքանչյուր հայ գոչված է իր ներդրումը կատարելու մեր իրավունքներու վերադիրացման համահայկական ճիքին։ Ուրեմն սիրելի մայրեր, սիրելի մեծ մայրեր, սիրելի հայեր, եկեք մենք ալ գադարենք մեզի ինգած բաժինը, ծարայելով, ժամանակ դրամատրելով, մասնակիտությամբ եւ նյութական օժանդակությամբ։ Ու այնադեն, միայն այնադեն իրավունք կունենանք մեր փազուկները բարձրացնելով, մեր թշնամիեն ու օդարեն բահանչելու ամեն բան, որ մերն է։ Շնորհակալություն։ Ցերնարգի ավարդին առաջնորդ սրբազան հայրը բարձր քնահադեց Դիգին Ազադուհի Ղազարյանը իր ամբողջ ներշնչող, պատկան փոխանցող եւ ուղղություն տվող դասախոսության համար։ Հայկական ցեղասպանության 100-ամյակին նվիրված հրադարագություններու ձիրին մեջ ազգային առաջնորդարանը այս շաբաթ լույս ընծայեց վաստակաշատ բանաստեղծ եւ մտավորական Ժակս Հակոբյանի նորակույն աշխատասիրությունը, որ գգրե «Փախչիլ չգա, հա, խորակիրը»։ Հադորը գփովանթագե բանաստեղծին հոգեվոր խորհրդածություններեն եւ վերլուծումներեն 20 արծակ քրություն։ Հադորին հարաչապանը կրած է, թե միս պարեխնամ առաջնորդ սրբազան հայրը, որ վեր արնել է ետք կրողին պանաստեղծի ու մտավորագանի հատկանիշները գավելցն է։ Անոր էչերը եղած են ու գմնան իր իսկ պարերով հայադրոպ և Հիսուսապույր բահած են չինչ հայերենին հավադարմությունն ու անոր ուրջացման առակյալը ըլլալու ուղին։ Հադորին բացման իր խոսքը Ժակս Հակոբյան խորակրած է. Թուրքին փախչիլ չգա, հա, հոն բանաստեղծ մտավորականը կանտրատարնա Թուրքին ոճրային մտահղացումներուն եւ բահանչադեր հայուգամքով կհաստատե, թե հայ ժողովուրդը 100 տարի ետկալ հավադարիմ կմնա իր ազգային ավանդներուն եւ արդար պահանջներուն։ Գիրքը ստանալու համար կարելի է դիմել ազգային առաջնորդարան հերացայնելով 818 կոդով 248-77-37 եւ գամ books@westernprelacy.org։
Սիրելիներ, ցեզի գմախտենք փարիկներով լեցուն շաբաթը։ Աստված բոլորիս հետ, մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։